բայց առնվազն նորմալ, պարզապես ոչ թշնամական եւ ոչ թշնամական չի նշանակում պարտադիր եղբայրական հարաբերությունների ձգտում մենք պարտավոր ենք ունենալ եւ բոլոր քաղաքական ուժերը պետքա պատասխանեն այս հարցին, նույնիսկ այն քաղաքական ուժերը, որ մեզ քննադատում են, իսկ իրենք խուսափում են այդ հարցից։ Իրանք խուսափում են պատասխանել, թե որն է Հայաստանի տարածքը, քառակուսի կիլոմետրերով, սահմաններով, ի վերջո իրանք ճանաչում են մեր տարածքային ամբողջականությունը, թե չէ, որովհետև եթե մի ուժ չի ճանաչում քո տարածքային ամբողջականությունը, հետևաբար ինքը չի ճանաչում նաև քո հարևանների տարածքային ամբողջականությունը, հետևաբար ինքը ակնհայտորեն սադրում է պատերազմ հարևանների կողմից։ Այդ հարցերի պատասխանը ոչ մեկ չի տալիս, բացի Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից։ Դե Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը լավորիչ չի, որ տալիս է այդ հարցերի պատասխանը։ Մինչև 2020 թվականը քաղաքացիական պայմանագիրն էլ չէր տալիս ու ավելին, ավելի էր սրում այդ հռետորաբանությունը։ Քաղաքական ուժն է, որ նաև ինքնահայեցում է անում եւ սովորում է իր սխալներից եւ չի վախենում դրանց մասին ասել, ի տարբերություն մեզնից միգուցե տարիքով ավելի մեծ, բայց այդպես էլ չհասունացած քաղաքական ուժերի։